Եղեռնը վերապրած երիտասարդների և մարդկանց ձեռքով կատարված չարիքի հետևանքների մասին է հրեա դրամատուրգ Ռիչարդ Կալինսկիի «Հրեշը լուսնի վրա» պիեսը։ Աշխարհի 12 լեզուներով թարգմանված պիեսը հետաքրքրել է տասնյակ ռեժիսորների, բազմիցս բեմադրվել, խաղացվել աշխարհի 35 բեմերում։ Կալինսկիի այս պիեսին անդրադարձել են հայաստանյան մի շարք թատրոններ, այդ թվում Երևանի պատանի հանդիսատեսի Ստանիսլավսկո անվան, Գորիսի, Գյումրիի թատրոնները։ Փարիզում այն բեմադրել է Պիտեր Բրուկի աղջիկը, Իրինա Բրուկը։ Այս շաբաթ Հրեշը ռեժիսոր Գրիգոր Խաչատրյանի բեմադրությամբ վերադարձավ Երևանի Մհեր Մկրտչյան թատրոն։ Ստեղծագործական կազմը մեծ ոգևորությամբ ձեռնամուխ եղավ այս գործին։ Գլխավոր դերակատար Սամվել Թոփալյանի խոսքով չկա մի հայ ընտանիք Գերդաստան, լինի դրսում թե Հայաստանում, որը չունենա եղեռնը վերապրած իր շառավիղների պատմությունը, եւ այս գործն այդ առանձին ընտանիքների անթեղված պատմություններից մեկի մասին է։ Սա մեր բոլորի ցավն է, մեր բոլորի այն հոգում թաքնված սկսկիցն է, որ բոլորս ունենք ու կարծում եմ ռեժիսորների մոտ այդ միտքը կամ այդ ցանկությունը առաջանում է հենց դրա համար, որովհետև նաև իր անձնական ցավն է դա։ Ուզում է բեմ բարձրացնի։ Համենայն դեպս կարծում եմ մեր ներկայացումը լուսավոր կետով է ավարտվում։ Դեպքերը ծավալվում են հայոց մեծ եղեռնից ընդամենը 5-6 տարի անց Ամերիկայի Միացյալ Նահանգներում հանգրվանած հայ նորապսակների ընտանիքում։ Զույգի մակարումների նրանց ընտանիքների սարսափելի անցյալի մասին հանդիսատեսը իմանում է միայն ներկայացման ավարտին հանգուցալուծման մեջ։ Ներկայացման երգերի հեղինակն է Էդվարդ Զորիկյանը, դերերում հանդես են գալիս Սամվել Թոփալյանը, Քնարիկ Զաքարյանը և իննամյա Վահագն Մեսրոպյանը Վինսենթի դերում։ Իդեպ սա Վահագնի առաջին հանդիպումն է թատրոնի հետ։ Պատանին անչափ սիրել է բեմը և իր մարմնավորած փոքրիկ որդու Վինսենթին։ Տղան իր ներկայությամբ փոխում է կյանքի նկատմամբ ամուր նորապսակների հայացքները և ավելի կապում նրանց միմյանց հետ։ Դու խոսում ես եղեռնի մասին առանց եղեռն ցույց տալով։ Այդ արցունքները թաքնված են հումորի, ծիծաղի հետևում կան այդ արցունքները, բայց համենայն դեպս մեր ներկայացման մեջ այնքան կա այդ հումորը, ջերմությունը, ծիծաղը, որ դա չի ճնշում քեզ։ Հրեշը լուսնի վրա ներկայացումը ստիպում է սիրել մահից մազապուրց եղած և ամեն ինչ կորցրած մարդու կամքի ուժը, լացել նրա ցավի համար ու մտածել, թե որքան շատ պատմություններ կան, որոնք չեն արժանացել հիշատակության, սակայն նույնքան նվիրական է եղել վերապրածների համար։ Փոքրիկ ընտանեկան պատմություն, ողբերգություն, ջարդից երկու դրվակ և լավատեսության, կյանքի շարունակության մասին ուղերձ մարդկությանը։ Լիաննա Չիչակյան, Գևոր Ղավաքյան, Մշակութային ազդագիր։